Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցակիցս կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ պարոն Թովմասյան հրավեր ընդունելու համար։ Երկու շատ կարևոր նախագիծ կա այս օրերին ազգային ժողովում քննարկման դրված, ոչ միայն երկու, բայց այս պահին դեռևս երկուսի մասին կխոսենք։ Մի նախագիծը վերաբերում է հետադարձ հիպոթեկին, մյուսը կողակցի սեփականության իրավունքին։ Առաջին ընթերցման առաջինի պարագայում մենք արդեն ազգային ժողովից ունենք որոշում, այսինքն առաջին ընթերցմամբ սա ընդունվել է, բայց մենք պիտի պարզաբանենք մեր հասարակության համար ավելի հասկանալի դառնալու համար, նախ ինչ է նշանակում հետադարձ հիպոթեկ։ Սա ինչ ծրագիր է։ Նախ շնորհակալություն այս հնարավորությունը ընձեռնելու համար եւ թույլ տվեք ներկայացնել ընդհանրապես ինչին է վերաբերվում այս նախագիծը եւ ինչպիսի հարցեր է կարգավորում, որոնք ըստ մեզ այսօր ունեն հստակ կարգավորման կարիք։ Հետադարձ հիպոթեկ գաղափարը զարգացած աշխարհում, այդ թվում եւ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործում է արդեն բավականաչափ երկար տարիների ընթացքում եւ թույլ է տալիս այն քաղաքացիներին, որոնք հատել են թոշակի տարիքի սահմանը եւ ունեն իրենց սեփականության իրավունքով պատկանող բնակելի անշարժ գույք, ստանալ որոշակի ֆինանսական միջոցներ հետադարձ հիպոթեկի ինստիտուտի աջակցությամբ, որը իրենք հետագայում տնօրինում են իրենց կյանքի բարեկեցությունը արդեն թոշակառու տարիքում, այն տարիքում, երբ որ իրենք արդեն չեն աշխատում, այդ տարիքում այդ միջոցները օգտագործելու։ Եվ հիմա այո, հարց է առաջանում, թե ինչ է սա իրանից ներկայացնում։ Տեսեք, երբ որ մարդը աշխատանքային տարիքի ընթացքում, ենթադրենք ինչ որ միջակայքում ունի աշխատանք, վաստակում է գումար եւ ընթացքում ձեռք է բերում անշարժ գույք, որտեղ ինքը բնակվում է։ Եվ թոշակառու տարիքի հասնելուց իրեն որպես ֆինանսական միջոց մնում է այն թոշակը, որը ինքը պետությունից ստանում է, եւ ինքը ունենում է մեկ անշարժ գույք, որը իրեն սեփականության իրավունքով պատկանում է, որտեղ ինքը բնակվում է, բայց այս անշարժ գույքը կապիտալի վերածելու միջոց չկա օրենսդրորեն։ Այսինքն այդ կապիտալը վերածելու միջոցը այսօր այն է, որ սեփականատերը պետք է օտարի այդ գույքը, ստանա գումար եւ չկարողանա շարունակել այդտեղ բնակվել։ Սա ինչ է նշանակում միջավայրի փոփոխություն, հարևանների փոփոխություն, այն միջավայրի, որտեղ մարդը տարիներ շարունակ ապրել էր եւ հասել էր թոշակառու տարիքի, որտեղ այդ փոփոխությունը առնվազն հաճելի չէ, այսպես ասեմ։ Եվ սա թույլ է տալիս հենց այս անշարժ գույքը, որը ինքը ձեռք էր բերել, վճարել էր եւ որպես կապիտալ գումար ինքը ունի այդ անշարժ գույքը, շուկայական գնահատություն իրականացնել, հետադարձ հիպոթեկով հանձնել բանկին եւ դրա դիմաց ամսեկան առանց մարման պարտավորության, գումարի մարման պարտավորության, ամսեկան ստանալ այս գույքի որևէ պրոպորցիային համապատասխան գումար, միջև իր կյանքի ավարտը։ Եվ այդ գումարը անկախիկ եղանակով ստանալ, տնօրինել, որը կգումարվի իր թոշակին եւ կդառնա հավելյալ բարեկեցության միջոց եւ այս անշարժ գույքը կդառնա իրեն ավելի ապահովագրող արդեն թոշակառու տարիքի ժամանակահատվածում։ Մոտավորապես տրամաբանությունը սա է եւ գործը բանկերի հետ է այդ մարդկանց։ Այո, տեսեք խնդիրը ինչու՞մն է կայանում, որովհետեւ այս պայդրությամբ ամեն դեպքում նախագիծը այդպիսին է, առաջին երկրորդ ընթերցում հնարավոր է լինեն առաջարկություններ նախագծի լրամշակման, բայց այս պարագայում այդպիսին է, որովհետեւ հիպոթեկային վարկերի տրամադրման ինստիտուցիոնալ կառույցները դրանք բանկերն են եւ այն վարկային կազմակերպությունները, որոնք կենտրոնական բանկից ունեն համապատասխան լիցենզիաներ այդ գործողությամբ զբաղվելու։ Եվ քանի որ մենք խոսում ենք արդեն թոշակառու տարիքի անցած մարդու մասին, մենք այստեղ պետք է վստահ լինենք, որ այնպիսի ինստիտուտների ֆունկցիա ենք այստեղ ներմուծում, որոնք վստահություն ունեն, որոնք գործել են Հայաստանի Հանրապետությունում, շարունակելու են գործել Հայաստանի Հանրապետությունում, որովհետեւ այս ինստիտուտը իրականում մենք փորձենք կայացնենք եւ հնարավորություն տանք այդ անշարժ գույքը վերածել ընթացիկ կապիտալի, շարունակելով ունենալ սեփականության իրավունք այդ գույքի նկատմամբ եւ շարունակելով բնակվել այդ անշարժ գույքում միջև իրենց կյանքի ավարտը։ Պարոն Թովմասյան, մենք հիմա գիտենք, չգիտեմ, գուցե նախագծում հստակեցում կա կամ գուցե առաջիկայում դա լինի։ Գիտենք, որ որոշ բանկերի դեպքում, օրինակ, երբ որ հիպոթեկ կամ թեկուզ սպառողական վարկ տալու համար պահանջվում է դիմումատուի եկամուտների հստակեցումը կամ անհրաժեշտությունը։ Հիմա թոշակառուների պարագայում իրենք այո պետություն ստանում են որոշակի գումար, գուցե նաև լինեն որոշ թոշակառուներ, ովքեր նաև շարունակում են իրենց աշխատանք եւ էլի գումար ունեն։ Հետագայում օրինակ եթե դիմի
որոշի, որ գնում է այս ծրագրով տվյալ թոշակառուն, կարող է խնդիր առաջանալ բանկի հետ, որ եկամուտների, այսպես ներկայացման հնարավորություն չունենա տվյալ անձը ու չկարողանա օգտվել հիպոթեկի այս հետադարձ հիպոթեկի ծրագրից։ Շնորհակալություն, իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում, բայց հենց այս ծրագրի հենց բուն իմաստը կայանում է նրանում, որ այդ հետադարձ հիպոթեկի ապահովման առարկան հենց այն տունն է, որը սեփականության իրավունքով պատկանում է տվյալ քաղաքացուն։ Այսինքն եկամուտի հավաստումն այս լինում է։ Ինչի հենց անշարժ գույքն է ինքը, անշարժ գույքը, բայց այստեղ խոսքը չի գնում ամսական մարումների մասին։ Տեսեք, այն պարագայում, երբ որ մենք խոսում ենք ուղիղ հիպոթեկի մասին, երբ որ ես դիմում եմ բանկ, բանկը տալիս է գումար, որպեսզի ես կարողանամ հիպոթեկային վարկավորմամբ տուն գնել։ Այդտեղ ես շարունակում եմ ամսական մարումներ, չէ, իրականացնել։ Մարումը ես եմ իրականացնում բանկին։ Եվ դրա համար բանկի համար կարևոր է, որ տեսնի ես ունեմ այն միջոցները, որ ամեն ամիս ես գումարը կվերադարձնեմ բանկին։ Ստեղ հակառակն է։ Ստեղ մարման կարիք չկա եւ հետեւաբար եթե չկա մարման կարիք ամսական, ինչի համար է անհրաժեշտ եկամուտների ցուցադրում բանկին։ Բանկն է հակադարձ գումար վճարելու թոշակառուին։ Թոշակառուն այստեղ ընդամենը պետք է ունենա իրեն սեփականության իրավունքով, եթե մեկ հոգի է, մեկ անձնյա սեփականություն, եթե ամուսիններ են, հեսա նախագծում եւս մեկ դրույթ կա, ամուսիններին պատկանող եւ երկուսն էլ թոշակառու շեմը պետք է հատած լինեն, եւ այստեղ քանի որ բանկն է ամսական վճար տալու արդեն համապատասխան գույքի սեփականատերերին, կարիք չկա, որպեսզի իրենք ցույց տան եկամուտներ, որովհետև իրենք մարելու խնդիր չունեն։ Գույքը որպես ապահովություն, որպես գրավի առարկա լինելու է բանկում, այնքան ժամանակ քաղաքացիները տիրապետելու են այս գույքը, քանի դեռ կենդանի են։ Մահից հետո նոր այս գույքը արդեն տեղափոխվելու է ժառանգության բանկի տիրույթ եւ հետագայում մնացորդներ ժառանգության, եթե կարիք է այդ մասը եւս Հիմա դրա մասին կխոսենք, բայց մինչ այդ տվյալ թոշակառուն միանձնյա պիտի սեփականատեր լինի տվյալ բնակարանին, թե օրինակ թոշակի տարիքի հասած երկու մարդ ամուսինները, այսինքն իրենց մեկ սեփականություն ունեն, երկու թոշակառու, իրենք միասին են դիմում, թե առանձին ոնց է կարգավորվելու նախագծը։ Պետք է անպայման միասին դիմեն։ Այստեղ դրա համար մենք ենք մուծում նոր ինստիտուտ, որը կոչվում է ամուսնու բացառիկ սեփականության իրավունք։ Այդ կոակցիա իրավունքը մեր նախագծում սկզբնական ձևակերպումն էր, որը հետագայում արդեն քննարկումների արդյունքում փոխվեց ամուսնու բացառիկ սեփականության իրավունք, եւ այստեղ ինչի համար ենք մենք այս ինստիտուտը ներմուծում, որովհետեւ տեսեք, երբ որ ամուսնական կյանքի ընթացքում այսօրվա գործող կառուցակարգերով ձեռք է բերվում անշարժ գույք, դա համարվում է ամուսինների համատեղ սեփականությունը։ Եվ որևէ ամուսնու մահից հետո այդ գույքի այն ծավալը, որը պատկանում էր տվյալ ամուսնուն, ենթադրենք 50%-ն է, եթե չկա պայմանագիր ամուսնական, 50%-ի մասով բացվում է ժառանգություն եւ ժառանգորդները հայտնվում են որպես սեփականատերեր կենթանի մնացած ամուսնու հետ համատեղ։ Իսկ այստեղ խնդիր էր առաջանալու այն պարագայում, երբ որ եթե մենք այս ինստիտուտը չէինք ներմուծում, ամուսինները համատեղ դիմել էին հետադարձ հիպոթեկի ծրագրից օգտվելու եւ հետո ամուսիններից մեկը եթե մահանար, ապա այդ ծավալը, ժառանգության ծավալը փոխվելու էր եւ բանկը արդեն չէր կարող հավելյալ ռիսկեր էր այստեղ առաջանալու։ Դրա համար մենք նաեւ ուսումնասիրեցինք միջազգային փորձը, որտեղ այս ամուսնու բացառիկ սեփականության իրավունքը կա եւ սա ինչ է իրենից ներկայացնում։ Սա արդեն այն դեպքում է, երբ որ ամուսինները համատեղ կյանքի ընթացքում ձեռք են բերել գույք եւ ամուսինները ցանկանում են, որպեսզի որևէ մեկի մահից հետո, որևէ ամուսնու մահից հետո մյուս ամուսինը 100%-ով տիրապետի դառնա այդ գույքի սեփականատեր եւ միայն երկրորդ ամուսնու մահից հետո ժառանգության ծավալի մեջ հայտնվի այդ գույքը, այս պարագայում արդեն այս կարգավորումով այդ հարցը լուծվում է, որովհետեւ այլ հավասար պայմաններում հնարավոր է սոցիալական բազմաթիվ խնդիրներ առաջանան, որովհետև մի ամուսնու մահից հետո ժառանգության առաջի, երկրորդ, երրորդ հերթի ժառանգորդների հայտնվելու պարագայում կենթանի մնացած ամուսինը կարող է դժվարություններ ունենալ կամ ցանկություն չունենա այդտեղ ապրելու։ Եվ սա արդեն հենց կարգավորում են հարցը, որ հետադարձ հիպոթեկի ինստիտուտը կսկսի գործել այս տրամաբանության ներքո եւ ամուսինները որպես համատեղ կյանքի ընթացքում ձեռք բերված բնակելի անշարժ գույքը կարողանան նաև օգտագործել այս ծրագրից օգտվելու համար։ Պարոն Թովմասյան, իսկ բանկերի կողմից այսպիսի օրինակ բերեմ, կադաստրային կամ գույքի արժեքը գնահատելուց հետո բանկը որոշում է, որ իրականացնում է հետադարձ հիպոթեկը եւ այլն։ Կա գումարային սահմանափակում, թե որքան պիտի տրվի այդ տվյալ թոշակառուին։ Մենք գիտենք, որ տանկները տարբեր են եւ մեկի դեպքում կարող է շատ գնահատվել, մյուսի դեպքում քիչ, բայց կա ինչ որ մեկ ընդհանուր գիծ, որ դրանից ավելին բանկը չի տա
տվյալ թոշակառուին։ Տեսեք, հարցը ինչպես է կարգավորված, այդ հարցը քննարկվում Բանկերի հայեցողության տակ է, դա եմ ուզում հասկանալ դա։ Հայեցողության գնի վերաբերյալ հայեցողությունը բանկերի մոտ չէ, ինչի համար, որովհետև մենք այստեղ մեր թոշակառուներին, ովքեր որ կորոշեն օգտվել ծրագրից, միայնակ չենք թողել։ Այսինքն մենք ինչ ենք ասել, որ պետք է լինի շուկայական գնահատություն, բայց այդ շուկայական գնահատությունն էլ բերել ենք նաև այնպիսի կարգավորման ներքո, որ գնահատությունից հետո այդ հաշվետվությունը պետք է ուղարկվի կադաստրի կոմիտե, որովհետեւ մենք մասնագիտական եզրակացություն տանք գնի վերաբերյալ։ Ինչի համար, որովհետև կար օրինակ դիրքորոշում, որ միգուցե գնահատողը միգուցե որևէ թերություն թույլ տա գնահատման մեջ եւ թոշակառուն իրականում որ պետք է ստանար իր գույքի դիմաց X արժեք, ստանա ավելի նվազ գումար։ Որպեսզի մենք այդ խնդիրները մեկուսացնենք, մենք ինչ ենք արել, ասել ենք կգնահատեք շուկայական, մենք դրա վերաբերյալ կտանք եզրակացություն, որ ճիշտ գնահատությունն է իրականացված եւ այդ գնահատման հաշվետվությունով արդեն դիմատուն կգնա բանկ։ Ենթադրենք ձևավորվել է X թիվ արժեք։ Բանկը այդտեղ պետք է չէ իր տոկոսները, իր ծախսերը, ամեն ինչը հաշվարկի։ Այսինքն բանկը այդ գնի վերաբերյալ կարող է հաշվարկել այն միջոցներ, այն գումարները, որոնք որ օրինակի համար հետագայում այդ գույքը ենթադրենք 5 տարի մեկ վերանորոգման կամ պահպանման կամ շահագործման ժամանակ ծախսեր չէ կարող են առաջանալ։ Խնամք է պահանջում այդ գույքը, այսինքն այս ամեն ինչը բանկը կհաշվարկի, որոնք արդեն կմնան կողմերի փոխադարձ համաձայնության վրա եւ կորոշվի այն գումարի ծավալը, որը դրվում է հիմնական ֆինանսավորման մեջ եւ կընկնվի անժամկետ պայմանագիր ըստ նախագծի, որի ընթացքում բանկը այդ գումարը պետք է վճարի համապատասխան գույքի սեփականատիրոջը, միևնույն ժամանակ բանկը իր ռիսկերը կտանի ապահովագրի ապահովագրական ընկերությունում, որովհետև եթե հետագայում ավելի շատ գումար վճարվեց, քան այդ գույքը պետք է վաճառվեր, չէ, մահից հետո, այդ պարագայում բանկն է այդ ռիսկը կրում, այդ ռիսկը արդեն կգնա ապահովագրության։ Այ մենք այստեղ մի քիչ ինստիտուտների գործարկման խնդիր ունենք ինչ տեսանկյունով, որովհետև ամբողջովին նոր ինստիտուտ է ներդրվում, միգուցե արդեն հենց պրակտիկ փուլում ի հայտ գան այնպիսի հարցեր, որոնք օրենսդրական կարգավորման շրջանակներում մեր ուշադրությունից վրիպել էին, մենք այդ ժամանակ արդեն ավելի կառավարման այդ մեխանիզմների միջոցով մենք կկարգավորենք, եթե Այս դեպքում բանկերը շահող են դուրս գալիս, թե դուժող, որովհետև նույն ձեր ասած տվյալ անձի մահից հետո այսպես ասեմ, հարցը ավելի շատ գումար կստանա բանկից, թե բանկը ավելի քիչ, որ նույն սեփական այդ տունը կամ գույքը վերցնի արդեն իր վերահսկողության տակ։ Տեսեք, մեր գերխնդիրը հասնել նրան, որ երկու կողմն էլ օգտվեն, որովհետև բանկը բիզնես է, իհարկե ինքը պետք է որոշակի շահույթ հետապնդի, իսկ սեփականատերն էլ ցանկություն ունի ստանալ իր գույքի դիմաց համարժեք ֆինանսական փոխհատուցում։ Խնդիրը ինչու՞մն է կանում, տեսեք, այսօր եթե ես հենց վառ օրինակներ բերեմ, միայնակ քաղաքացին ապրում է թանկարժեք բնակարանում, օրինակ, եւ այդ թանկարժեք բնակարանը ինքը չի կարողանում վերածել կապիտալի ֆինանսական միջոցների եւ տնօրինել այդ միջոցները։ Այս պարագայում դիմելուց հետո ինքը կկարողանա արդեն ստանալ այդ գումարները, մահից հետո ինչ է տեղի ունենալու։ Բանկը հանելու է վաճառքի։ 6 ամսյա ժամկետում կա հնարավորություն, որ ժառանգորդներ, եթե կան այդպիսիք, դիմեն բանկին եւ իրենք ձեռք բերեն այդ գույքը համապատասխան արժեքով։ Կամ եթե ոչ, բանկը կհանի վաճառքի, կվաճառի այդ գույքը, եթե այդ գույքի գինը կգերազանցի այն ֆինանսական միջոցները, որը որ բանկը նախատեսել էր իր ծախսերով, տոկոսներով եւ այլը, իր միջոցները բանկը կվերցնի, ավելցուկային գումարը կփոխանցվի տվյալ անձի ժառանգության ծավալի մեջ, այսինքն ժառանգորդները որպես այդպեսին, եթե այդտեղ լինի տարբերություն ֆինանսական, ապա ժառանգորդները կկարողանան ստանալ այդ տարբերությունը։ Իսկ եթե չլինի, դա արդեն բանկի ռիսկն է։ Իսկ տվյալ անձի մահից հետո նրա ժառանգները կարող են թույլ չտալ բանկին նրա ժառանգները վաճառել, կարող են հայտ ներկայացնել գնելու այդ գույքը։ Եթե որևէ մեկը ժառանգորդ է եւ ցանկություն ունի, ենթադրենք մեզ մոտ ընդունված է ասել պապական տուն եւ այլ, այսպիսի գաղափարներ կան, չէ՞։ Իրականում անշարժ գույքը ինքը ինչ է, ինքը կապիտալ է, որին մենք պետք է նայենք որպես գումար, այսպես ասած, ոչ թե այդպես ավանդական մեր մոտեցումներով, բայց իրականում երբ որ մենք այսօրվա իրական շուկայի մասին ենք խոսում եւ շուկայական հարաբերությունների մասին ենք խոսում, դրան պետք է նայել որպես գումար, լիկվիդային գումար, իհարկե մի քիչ սակավ լիկվիդայնությամբ, քան օրինակի համար վերցնենք որևէ ակցիա կամ որևէ կամ ոսկին օրինակի համար, նույն այսպես ասած օբյեկտը
դա անշարժ գույքն է։ Եվ եթե ժառանգորդը ցանկություն է հայտնում, ապա կա հնարավորություն պայմանագիր կնքելու, եռակողմ պայմանագիր կնքելու եւ բանկը համապատասխան արդեն ճիշտ հիպոթեկային վարկավորման միջոցով կամ կանխիկ գումարը ստանալու միջոցով տվյալ օբյեկտը կոտարի համապատասխան ժառանգորդին 6 ամսով։ Այս մասով մի հարց էլ, պայմանագիրը կարող է խզվել որևէ փուլում, եթե թոշակառուն օրինակ 1 կամ 2 տարի օգտվել է, բայց հիմա էլ չի ուզում։ Այո, պայմանագրի խզման դրույթները նախատեսված են օրենքով, դա հենց այդ դրույթներից մեկը այն է, որ եթե թոշակառուն ցանկանում է դադարեցնել դա, ապա ինքը մարում է այն գումարները, որոնք որ բանկից ստացել է այդ ժամանակահատվածում, եւ այդ պայմանագիրը համարվում է խզված։ Այսինքն դա խզման դեպքերից մեկն է։ Եթե օրինակ խզման պայմանը նաև այն, որ թոշակառուն չի բնակվում այդ հասցեում, այսինքն ինքը տեղափոխվել է այլ վայր, քանի որ այս ծրագիրը ինքը ավելի շատ այդ սոցիալական կոմպոնենտը բնակվելու, շարունակելու եւ նյութական այդ միջոցները ստանալու ուղղված, եթե թոշակառուն տեղափոխվել է այլ վայր բնակվելու, ապա բանկը հնարավորություն ունի դիմելու դատարան եւ ապացուցելու, որ ինքը չի բնակվում այդ հասցեում, այնտեղ ժամկետներ կան ֆիքսված եւ դրա միջոցով եւս դադարեցնել։ Այսինքն դադարեցման պայմաններ կան, բայց դրանք այնքան հստակ են, որ որևէ մեկին չեն դնում այնպիսի պայմանի մեջ, որ դեպքում թոշակառուն պարտավորված է լինում վերադարձնել այն գումարը, որը բանկը տրամադրել է իրեն։ Ամբողջությամբ տոկոսներ էլ, թե այն գումարը որքան որ տված է։ Չէ, միայն գումարը չի, որովհետեւ այդ գումարների դիմաց հաշվարկվում են տոկոսները։ Լավ, մյուս նախագծին ամուսնու սեփականության բացառիկ իրավունք ասացիք, սա էլ հստակեցրեք ինչ է նշանակում եւ փոփոխությամբ կոնկրետ ինչ է փոխվում մարդու համար։ Տեսեք, օրինակ վերցնենք, ես կփորձեմ օրինակների վրա բերել, կարող է այդ օրինակները մի քիչ, այսպես ասված, այսօր տարօրինակ թվան, բայց իրական կյանքում նման դեպքերը բազմաթիվ են։ Երբ որ օրինակ ամուսիններ են եւ ամուսիններից որևէ մեկը ամուսնացել է երկրորդ անգամ, ամուսնալուծված է եւ ամուսնացել է երկրորդ անգամ։ Առաջին ամուսնության ընթացքում ձեր ունի զավակ եւ զավակները օրինական ժառանգորդներ կարող են հանդիսանալ, չէ՞։ Եվ երկրորդ ամուսնության ժամանակ կնոջ հետ կամ ամուսնու հետ ձեռք է բերել անշարժ գույք, որը համարվում է իրենց համատեղ սեփականությունը։ Եթե մենք այս կարգավորումը չենք ունենում, այն ամուսինը, որ երկրորդ անգամ էր ամուսնացած, մահանում է եւ այս գույքը, որը իրենց համատեղ ձեռք բերված գույքն էր, դառնում է ժառանգության ծավալի մեջ ներառված գույք։ Եվ նախկին կնոջ դեպքում այո, եւ այս դեպքում սա լուծում են սոցիալական խնդիրները, որոնք որ իրականում գույքի սեփականությանը վերաբերվող խնդիրներ են։ Եվ միևնույն ժամանակ միգուցե այս դրվագը չէ, այս դեպքը չէ, բայց ամուսինները ցանկություն ունեն, որպեսզի կամ ամուսինը կամ կինը շարունակի 100%-ով տիրապետել, որովհետև այլ պայմաններում ամեն դեպքում խնդիր է դառնում քո հետ հավասար իրավունքներով այլ անձ է դառնում գույքի սեփականատեր, ով որ կարող է այդտեղ մուտք գործել, այդտեղ այդ գույքից օգտվել հավասարաչափ այնպես ինչպես որ օրինակ այն կինը, որ կամ ամուսինը, որ ինքն էր ձեռք բերել իր աշխատանքի եւ իր քրտինքի միջոցով, այսպես ասված։ Եվ եթե ամուսինները այս ռիսկերը գնահատեն եւ տեսնեն, որ իրենք, այո, հնարավոր է որ ապագայում բախվեն նմանատիպ խնդրի եւ ամուսիններից որևէ մեկի կյանքը վայելելը, հանգիստը վայելելը խաթարվի, իրենք կարող են դիմել այս օրենսդրական կարգավորմանը եւ ասել, որ մենք խնդրում ենք մեր իրավունքները գրանցել բացառիկ սեփականության իրավունքով, որը թույլ կտա 100%-ով կենթանի մնացողին տիրապետել տնօրինել գույքը մինչև երկրորդ ամուսնու մահը եւ դրանից հետո միայն ժառանգություն կբացվի գույքի նկատմամբ։ Իսկ այս դեպքում երեխաների ժառանգության իրավունքը սահմանափակվում է թե չէ։ Տեսեք, այստեղ նախ եւ առաջ պետք է նայել հետեւյալ տրամաբանությամբ, որ երբ որ ես ամուսնական կյանքի ընթացքում օրինակ գույք եմ ձեռք բերում, այդ գույքը նախ ձեռք եմ բերում իմ կարիքները հոգալու համար, այլ ոչ թե ձեռք եմ բերում այն տրամաբանությամբ, որ երբ որ մահանամ իմ երեխաներին ժառանգություն մնա որևէ բան։ Իհարկե ես պետք է իմ կարիքները հոգամ, իմ կյանքը պետք է վայելեմ, ապրեմ եւ դրանից հետո եթե իմ զավակներին կթողնեմ որևէ ժառանգություն, կթողնեմ։ Այստեղ խնդիրը կա նաեւ հարցադրումը հետեւյալ էր, որ դա կարող է լուծվել կտակով, չէ՞, այսինքն ամուսինը կտակի մյուս ամուսնու վրա գույքի մնացորդային մասը, այո, այդ կարգավորումը կա, բայց այդ կարգավորումը լայն տարածում չունի։ Սա արդեն կգա լրացնելու այն հատվածը, որը որ մենք կարծում ենք, որ իրականում օրենսդրական բաց ունենք։ Պարոն Թովմասյան, իսկ եթե մի գույքի նկատմամբ սեփականության իրավունք ունեն ոչ միայն ամուսինն ու կինը, այլ նաև երեխաները կամ այլ անձ, այստեղ արդեն հարցի մյուս կողմն է, դա չի մտնում սրա տակ, որովհետև սա վերաբերվում է բացառապես երկու կողմին, այսինքն ամուսնուն ամուսիններին է վերաբերվում եւ թոշակառու տարիքի անցած մարդկանց է վերաբերվում։
Լավ, իսկ ինչ եք կարծում, սա արդար բալանս կապահովի մարդկանց համար։ Իմ կարծիքով սա կապահովի բալանս այն տրամաբանությամբ, որ բավականաչափ մեծ թվով քաղաքացիներ այսօր ունեն նմանատիպ գույքեր, բայց միևնույն ժամանակ իրենք ունեն խնդիր իրենց կյանքը ավելի լավ կազմակերպելու, միգուցե հանգստի մեկնելու, միգուցե թե արտասահման, թե Հայաստան, այլ նպատակների համար այդ գումարները ծախսելու։ Իրենք չէ որ իրենց կյանքի ընթացքում ստեղծել են այդ բարիքը իրենց համար։ Եթե ես այսօր աշխատում եմ, հիպոթեկային վարկով ձեռք եմ բերում բնակարան եւ աշխատում եմ ամեն ամիս մարում եմ այդ գումարը, այդ բնակարանը ես ստեղծել եմ իմ բարօրությունը ապահովելու համար։ Եվ այս ստեղծածս բարօրությունը դառնալու է իմ թոշակառու տարիքում իմ կյանքը ել ավելի լավ կազմակերպելու հիմք։ Եվ այս իմաստով իմ կարծիքով ինքը ամբողջովին հիմնավորված եւ տրամաբանական նախաձեռնություն է, կրկնում եմ այն էլ այն պարագայում, որ զարգացած պետություններում գործում է բավականաչափ երկար տարիներ այս կարգավորումները։ Մեկ այլ նախագիծ էլ, որը էլի հետաքրքրությունների առանցքում է, կադաստրային քարտեզների ուղղումը, սա խնդիր է շատ քաղաքացիների համար, քննարկվում է նաև օրենսդիրում։ Ինչ լուծումներ եք առաջարկում դուք։ Շնորհակալություն, իրականում կադաստրային քարտեզները դրանք կարելի ասել մեր աքիլեսյան գարշապարն են այս պահին եւ շարունակում են այդպեսին մնալ, որովհետեւ բազմաթիվ դեպքեր են արկա, երբ որ այդ սխալների պատճառով մարդիկ չեն կարողանում տունը կառուցել կամ չեն կարողանում իրական գործարքները վավերացնել, գնորդները հրաժարվում են, ընդամենը ցանկանում են փաստաթղթավորում իրականացնել, որպեսզի հետագայում նաև այդ վարկավորման ծրագրերից օգտվել, բայց այսօր այդ քարտեզների սխալ լինելը մեծ խոչընդոտ է։ Մենք վերջին 5 տարիների ընթացքում բավականաչափ մեծ ծավալով աշխատանք կատարեցինք, որպեսզի քարտեզները օրինակ բնակավայրեր ունեինք, որ 100, 150, 140 մետր շեղված էին իրենց իրական վայրից վիրտուալ քարտեզով։ Մենք, այսպես ասված, puzzle-ի տրամաբանությամբ վերցրել ենք յուրաքանչյուր դետալը, բերել ենք օդային լուսանկարի վրա, տեղադրել ենք իր տեղում, սա ավելի մեծ կադաստրային թաղամասերի մակարդակում եւ այս աշխատանքը անելուց հետո մենք ունեցանք հնարավորություն արդեն հարևան սահմանագծին անդրադարձ կատարել, որովհետեւ միջև այս աշխատանքը դա տեխնիկապես անհնար էր, միջև մենք ճիշտ տեղը իրեն բերել տեղադրելը հարևանների սահմանների մասին խոսեինք, դա տեխնիկապես անլուծելի խնդիր էր դառնալու։ Հիմա այդ աշխատանքները մոտեցել են իրենց տրամաբանական ավարտին եւ նոր նախագիծը, որը գտնվում է ազգային ժողովում, մեզ թույլ է տալու կադաստրի կոմիտեին վարչարարական մեխանիզմների միջոցով լուծել այնպիսի խնդիրներ, որոնք այսօր արկա են եւ որոնց վերաբերյալ մենք ունենք տեղեկատվություն։ Օրինակ գործող կանոնակարգերով, եթե կադաստրային քարտեզի ուղղում էինք ուզում անել, պետք է հարևանների համաձայնությունը լիներ։ Պարտադիր, որպեսզի այդ ուղղումը կատարվեր, բայց բազմաթիվ դեպքեր էին արկա, երբ որ հարևանները տեղում չէին, օրինակ բնակվում են արտասահմանում կամ մահացել է, ժառանգություն բացված չէ եւ չկային անձնավոր, որ պետք է ստորագրի կամ ընդհանրապես համաձայնություն չի տալիս։ Տեսնում է այդ ամեն ինչը, այո, տեսնում է, որ սխալը կա եւ համաձայնությունը չեն տալիս, որպեսզի այդ սահմանների ուղղումը իրականացվի։ Այս նախագիծը միտված է հենց այս դեպքերում իրական պահանջը, որը որ քաղաքացին ներկայացնում է, հնարավորություն ստեղծել բավարարել, որովհետև այո, մարդը ներկայացնում է պահանջ, որը բնության մեջ իրականություն է, եւ մենք իրական պահանջ ներկայացնողի շահերը չէինք պաշտպանում, ասում էինք պետք է գնաս դատարան, այն պարագայում, երբ որ հակառակը պետք է տեղի ունենա, եթե իմ պահանջը իրական է, իմը պետք է բավարարվի, եթե մյուս կողմը համաձայն չէ, այ ինքը, խնդրեմ, կարող է դիմել դատական պաշտպանության, որևէ մեկի իրավունքը չի սահմանափակում։ Եվ հստակ օրենսդրական կարգավորումներն ու մեխանիզմները նկարագրված են այնպես, որ տեղեկատվության առկայության հիման վրա կադաստրի կոմիտեն ինքն է այն բոլոր վարույթները իրականացնողը, օրինակ քաղաքացին այսօր պետք է դիմեր համայնքին, հարևանին, պետությանը, ստանալ այդ համաձայնությունները, գլխացավ, վեճ վիճաբանություն, այս պարագայում դիմում է կադաստրի կոմիտե, մենք վարույթ ենք իրականացնում, վարչական վարույթ, դրա շրջանակում հրավիրում ենք բոլոր շահագրգիռ կողմերին, էլեկտրոնային ծանուցումների միջոցով, նամակագրությունների միջոցով եւ արդեն տեղում վարչարարության գործիքների կիրառմամբ կայացնում ենք որոշում, որոնք հիմք են դառնում կադաստրային քարտեզի ուղղման համար։ Նույնիսկ եթե այդ շեղումների հետ կապված արդեն որոշակի հարցեր առաջ են տարվել, լուծվել են, վաղեմության հետ կապված հարցեր կարող են առաջանալ այս դեպքում։ Տեսեք, այստեղ խնդիրը ամենակարևոր իրավահաստատող փաստաթղթերն են, չէ՞։ Մենք վարում ենք յուրաքանչյուր գործի համար արխիվային գործ ենք վարում։ Այ մենք տեսնում ենք, որ իրավահաստատող փաստաթղթերով այս մարդու հողի ճակատը ենթադրենք 10 մետր է։ Տեսնում ենք այնտեղ։ Բայց այսօր կադաստրային քարտեզում գծված է 9 մետր։
Եվ մենք տեսնում ենք, որ այդ 9 մետրը 10 մետր է, ինքը իրականում բնության մեջ օգտագործում է եւ չափման արդյունքում է, սխալ չափման արդյունքում է, որ գծվել է 9 մետր։ Իրավահաստատողում տեսնում ենք, որ այդքան է, բնության մեջ տեսնում ենք, որ այդքան է, բայց մարդուն ասում ենք պետք է հարևանի համաձայնություն բերես։ Այս պարագայում հարևանի համաձայնության կարիք չկա, որովհետև մենք օրենսդրորեն կարգավորում ենք այնպես, որ եթե մասնագետները տեսնում են, դրանք արձանագրվող են, այսինքն այդտեղ այլ ռիսկեր էլ կարելի ասել, որ չի առաջանալու հետագայում, արձանագրվող եզրակացություններ են, վարույթներ են, որոնց մասնակից են լինելու բոլորը։ Եվ համապատասխան գիծը կադաստրային քարտեզի մեջ կուղվի, հիմք ընդունելով իրավահաստատող փաստաթղթերը եւ բնության մեջ արկա իրավիճակը։ Այստեղ խոսքը չի գնում այնպիսի ուղումների մասին, որոնք հիմք չունեն։ Այսինքն այն նույն հողահատկացման որոշումները, որտեղ արձանագրված են թե ում քանի քառակուսի մետր, ինչ մակերեսով եւ ինչ գծային չափերով է տրամադրվել հողերը, այ հիմք ընդունելով այդ փաստաթղթերն են այս ուղումները կատարվելու։ Շատ լավ, ամփոփում ենք զրույցը, ել ինչ նախագիծ կա, որ ազգային ժողովում քննարկման ենթակա է եւ որը կարեւորություն ունի։ Շնորհակալություն, այս պայմանությամբ մենք ունենք մի քանի նախագծեր, այդ թվում օրինակ գնահատման մասին օրենքի փոփոխությունների նախագիծ ունենք, որտեղ եւս մեծ ծավալով փոփոխություններ են անում, տարանջատում ենք գույքի գնահատման որակավորման վկայականները մի քանի փուլերի, մտցնում ենք համապատասխանաբար պահանջ, քննական պահանջ յուրաքանչյուր փուլի համար, ինչպես նաև այս պայմանությամբ ընթացքի մեջ է արդեն ընդունված ընթացքի մեջ է դատական մարմիններից սահմանափակումների էլեկտրոնային համակարգի ներդրման, սահմանափակումների կիրառման էլեկտրոնային համակարգի ներդրման process-ը, որը մեզ թույլ է տալու անշարժ գույքի նկատմամբ իրավունքների գրանցման մակարդակը եւս մեկ աստիճան բարձրացնել վերևեն տրամաբանության, որ ամեն ինչը փաստաթղթերը, որոնք մուտք են լինելու համակարգ լինելու են բացառապես էլեկտրոնային եւ նաեւ ունենք տարբեր գաղափարներ թվայնացման հետ կապված մշակված նախագիծ ունենք արդեն պետական турքերի մասին օրենքի մեջ փոփոխություններ կատարելով, որտեղ ստանդարտավորելու են կադաստրի կոմիտեի կողմից տրամադրվող տեղեկատվությունները, այսինքն մեր բոլոր պրոցեդուրաները եւ նախագծերը միտված են լինելու թվայնացման մակարդակը, անվտանգ ռեժիմները բարձրացնելու եւ համապատասխանաբար մեխանիզմներ, հստակ մեխանիզմներ, օրենսդրական կարգավորումներ դնելու, որպեսզի քաղաքացու խնդիրը լուծվի վարչական մարմնում որոշումների մակարդակում եւ դատական համակարգ ուղարկվեն բացառապես այնպիսի հարցեր, որոնք իրական այնպիսի վիճահարույց հարցեր են, որոնք դատական մեկնաբանության կարիք են ունենալու։ Բոլոր նախագծերը առաջին փուլով անցել են։ Այս նախագծերը անցել են գնահատման մասին օրենքը եւ այնտեղ էլի օրենքներ ունենք, որոնք գտնվում են այս ազգային ժողովում եւ արտահերթ նստաշրջանով, այո, առաջիկա նստաշրջանով արդեն կընդունվել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շատ շնորհակալություն ձեզ։ Զրուցակիցս կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանն էր, կհանդիպենք։